Շնորհակալություն, Տիկին Վարդապետյան, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր ելույթի և ներկայացնելու վերաբերյալ։ Իմ հարցը մի քիչ կարող է նաև տարօրինակ թվալ, որովհետև ես շարունակ մտածում եմ նաև այսպես էլ, դուք քիչ առաջ խոսեցիք հանցագործությունների քանակության ավելացման վերաբերյալ, դա հարցի առաջին մասն է, հետաքրքիր է, այդ հանցագործությունների աճը իհարկե ցավալի է, բայց դա ըստ երևույթին կապված է նաև նրա հետ, թե ինչ աստիճանի աշխատանք է տարվում և ինչպես է դա բացահայտվում։ Սակայն ինձ համար պարզ չէր, թե տարիքային որ շրջանակներում է ավելի խոցելի այդ հանցագործությունների քանակությունը, որտեղ է ավելի շատ տարիքային առումով, սա մեկ խնդիր։ Երկրորդ հարցս այն է, որ դուք խոսեցիք քրեական ենթամշակույթի կրման մասին, բայց փաստ այն է, որ կյանքը ցույց է տալիս, թե ինչքան դժվար է քրեական ենթամշակույթի դեմ պայքարը, եթե այդ մշակույթի դեմ պայքարողները երբեմն իրենք են նաև կրում այդ մշակույթը։ Հիմա հարց, արդյոք դատախազության ներսում հին և նոր աշխատակիցների որոշակիորեն դուք կարողանում եք, ասենք, տեղեկություն տալ, թե ինչ ձևով եք վերահսկում, որ ձեր դատախազությունում աշխատողները քրեական ենթամշակույթ չկրեն, մնացած հետո։ Շնորհակալություն, վերջին հարցի կապակցությամբ պատասխանը շատ կոնկրետ է, այո, որովհետև բոլոր դատախազներն անցնում են բարևարկության ստուգում։ Բարևարկության ստուգումն իրականացնում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, և ի թիվս բազմաթիվ հարցերի՝ գույքային դրության, անձնական կապերի, վարչական ու քրեական պատասխանատվության, կարգապահական պատասխանատվության ենթարկված լինելու նաև առանձին տողով կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը հստակ արձանագրում է անում քրեական ենթամշակույթին հարելու վերաբերյալ տեղեկատվության առումով, և գիտեք նաև, որ դատախազության մասին օրենքում բոլորովին վերջերս փոփոխություններ կատարվեցին, և առաջխաղացման բոլոր դեպքերում, նույնիսկ եթե անձը դատախազից ավակ դատախազի պաշտոնի հավակնում, նա ևս բարևարկության ստուգում պետք է իրականացնի։ Սա նպատակ ունի ոչ միայն քրեական ենթամշակույթին հարելու, այլև ոչ իրավաչափ վարքագծի դրսևորման մյուս բոլոր դեպքերը բացահայտելու, և գիտեք, որ նաև հայեցողական լիազորություն ունի գլխավոր դատախազը նշանակման առումով, և կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից տրամադրված բարևարկության վերաբերյալ եզրակացությունը խորհրդատվական դեր ունի։ Ես ինքս շատ մեծ ուշադրություն եմ դարձնում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից տրամադրված տեղեկատվությանը, ուստի ես առումով այո, մենք վերահսկողական և իմ կարծիքով շատ արդյունավետ վերահսկողական մեխանիզմ ունենք։ Ես ճիշտն ասած, օգտվելով ժամանակից, փորձում էի էլի վիճակագրական, քանի որ ցուցիչներ եք խնդրում ներկայացնել, ձեզ համար է ցուցիչները հանեն, բայց հիմնականում մեր վերլուծությունը հենված է ոչ թե տարիքային խմբերի վրա դասակարգման դրամաբանությամբ, այլ ըստ հանցագործության տեսակների և ըստ տարիների։ Մենք սիրով այդ աշխատանքը կանենք, եթե ձեզ համար անդրաժեշտ է ըստ տարիքային խմբերի վիճակագրություն, ուղղակի կխնդրեմ մեզ լրացուցիչ հարցում ուղարկել, որպեսզի մենք մեր կատարած աշխատանքից կարողանանք դուրս բերել ձեզ հետաքրքրող տվյալը, և իհարկե կաշխատենք ես ինքս ուշադիր լինել, որ մյուս տարի մենք նաև ըստ անձերի կարող կարողանանք ձեզ ըստ տարիքային խմբերի կարողանանք ձեզ հաղորդման մեջ տվյալ ներկայացնել։ Հարցական կամացեք։ Շնորհակալություն, այո, ամենակարևորը այն է, որ հասարակությունը կարողանա դեռ չսկսված վիճակով դրա դեմ պայքարել, որովհետև ամենախոցելի շրջանը դա դեռահասության և այսպես երիտասարության շրջանն է, որ եթե մենք կարողանանք, հասարակությունը կարողանա դրանից դուրս գալ, ապա հետագայում դա շատ ավելի էֆեկտիվ արդյունքներ կտա։ Համաձայն եմ և շնորհակալ եմ դիտարկման համար։ Այո, դեռահասության շրջանը կարևորագույն շրջան է, այդ թվում դեվյանտ վարքագծի, այդ թվում հանցավոր վարքագծի ձևավորման տեսանկյունից։